արդյոք շանս ունի այս ընտրություններում իշխանությանը հաղթել։ Միանշանակ, ուրիշ։ Ինչպես եք պատկերացնում, ինչքան ձայներով, Ես այդպիսի բան ես չեմ կարող ասել ինչքան ձայն, բայց որ անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նա էլ իր վարչապետ թեկնածու կառաջարկի։ Եթե չի Լավ, անհարմար աղջի, լավ, ոնց է քո անը։ Ես ուղղակի հարցնում եմ։ Բայց ուղղակի ես խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ։ Մենք բոլորս այս երկրում, ներողություն, ձեր անունը ոնց էր։ Մանյա ջան, մենք բոլորս այս երկրում ապրում ենք։ Կա 90 կուսակցություն, 19 մասնակցում է։ Եթե ցանկացած մարդ իր ուզածը պետք է իր երկրում լավ լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, խաղաղություն լինի, զարգացում լինի, մարդը կարողանա իր կյանքից բավականություն ստանալ։ Կուսակցական պատկանելությունը կապ չունի։ Ծառուկյանը եթե այդ գործի մեջ խառնվել է նորից, ոչ թե ինչ որ դրա կարիքը ես ունեցել եմ, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, ոչ էլ գումարի, այլ սիրտս ցավում է, տեսնելով, որ այդ իմ ազգը այդ ծանր վիճակում, որ ստի ձևական, սուտ խոսալով, ասելով, քամի անելով, ախ, չի կարելի այս երկիրը, հնարավոր է զարգացնել, ծաղկացնել, լավ փոփոխություններ լինի, որ մարդիկ լավ ապրեն։ Մարդիկ այսօր թե առողջապահության, թե սնվելու խնդիրը, միջազգային վերլուծաբան ներկայացնում են 18% մարդիկ սնվելու կարիք ունեն։ Պրոստը այսօր ձեր ցավը տանեմ, դա ձեր գործն է, ասում եք, բայց իմ ուզած ես ասենք թե նայելով, որ այսօր պրոբլեմներ է սարքում Ծառուկյանի գլխին, 25 տարի գործ անառել են, որ խոսես կխլենք, խոսես ես տունդ կառնենք, ես իմ քեզ կդատապարտենք, Ծառուկյան ինչ ասի, ես պատրաստ եմ, ես իմ, ասենք թե ամեն ինչ իմ հայրենիքից չեմ փոխ, այդ բոլոր հիմա իմ ժողովրդին բոլոր տեղերն հարցես, իմ ուզածը մեկն է, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ու դա ոչ թե միայն տակ-տակ խոսում եմ, ամբողջ կյանքս արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, զարգացրել եմ, աշխատատեղեր եմ բացել, եկեղեցիներ եմ կառուցել, բարեգործություն եմ արել, ոլորտ չկա, որ առաջ չլինեմ։ Այսօր ինչքան գումար, ասենք թե նայելով Ծառուկյանի վրա, 250 միլիոն Ծառուկյանի վրա, Ծառուկյանը 500 միլիոն Օլիմպիական կոմիտեի վրա փող ա դրել։ Օլիմպավան եմ կառուցել, որ աշխարհում չկա, 300 միլիոն դրել եմ իմ ազգի պատիվը բարձր պահելու համար։ Տարեկան ինչքան նվերներ, ինչքան թոշակներ, ինչեր անում եմ, իսկ նրանք դրել են, որ եթե մարդը կարա 500 միլիոն սպորտի վրա ծախսի, զրոյից կայացնի, հիմա Ծառուկյանին, Ծառուկյանը այսօր պետք է ապօրինի հարստացում։ Իմ այդ տարածքը ժողովրդին հարցրեք, Ծառուկյանը ինչից է սկսել, որ ամբողջը գիտեն։ Աշխատե, ստեղծե, կառուցե, փայաբաժին էլ հանել է։ Մարդիկ պետք է վերադառնան իրական կյանք, դատարկ խոսալով, սուտ ասելով, դա չի կարա երկար տիվ, արդեն տրաքել է, չի կարա սուտ ասել։ Այո։ Ձեզ ինչի վերջին շրջանում հատկապես քարոզարշավի, հատկապես դուք հայտնվեցիք իշխանությունների քննադատության թիրախում։ Եթե նայել եք բանավեճում, Փաշինյանի հարցը նաև ձեզ էր ուղղված, եթե Ուրեմն կարող եթե եք ես ձերանը ոնց էր։ Ռոբերտ ջան, եթե ես այնտեղ էլ էի, տեղը տեղին ամեն ինչը կպատասխանեի։ Ես ասենք դու տեսաք, որ հավաքն էր իմ, ասենք թե մեծ հանրահավաքն էր, որ ես պետք է իմ ժողովրդի հետ լինեի։ Այսինքն այսօր նայելով, որ հիմնական ինչ են մարդիկ նյարդայանան, որ ցավոտ տեղերի խփում ես, որ լիարժեք ես ասենք թե կետ առ կետ ասել եմ, ինչ խնդիր կա այսօր, բայց ես պատասխանում եմ։ Ինչ հարց, ասեք։ Բանավեճի ընթացքում հնչած հարցին, որ ուղղված էր ձեզ։ Ինչ էր ուղղված։ Չեք նայել բանավեճը։ Չէ, չեմ էլ նայել, այո։ Բայց ասեցի ես, այնտեղ մարդիկ էլ ասեն, եթե Ծառուկյան այնտեղ չի, հարցը ինչի համար եք տալիս, ինչ ես ուզում դրանով ասես։ Ուրիշ հարցեր ունեք։ Պարոն Ծառուկյան, կարծում եք թեթև կանցնեն Ասեք։ ընտրությունները, արդեն խուզարկություններ, Ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք Ինչ եք կարծում, թեթև կանցնեն ընտրությունները։ Ուրեմն դա մտավախություն է, որ այսօր տարբեր հարցերով մարդիկ կան ստանելով, անհանգստացնելով, այսօր էլ ասենք թե մի 50 հոգի մեր մարդկանցից տարել են։ Անտեղի տեղ ինչ որ տանելով, որ մարդիկ չզբաղվեն, բայց դրան էլ հարցի լուծում չի։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ուզում է փոփոխություն, սուտ ասելը դա ապագա չի։ Ինչ Կարծում կա եք այդ տնավ։ ճնշումները արդյունքի վրա չի ազդի ընտրության։ Ինչքան էլ որ ազդի, ինչքան էլ անեն, մեկը պարտված է։ Անհնար է, որ դա կարգավոր։ Այնքան խոսեց խաղաղություն, մինչև վերջը բերեց Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ։ Տնտեսական պատերազմ դա արդեն նշանակում է, եթե տնտեսություն չկա, պետություն չկա։ Ժողովուրդը աղքատանալու է, ասենք սննկանալու են, կորցնելու են, եղած չեղածը կորցնել։ Եվրոպա մենք ուղարկել ենք, մի մեքենա մեքենա, օրը 1000 հատ ավտո Ռուսաստան է գնում, մի մեքենայով երկրի հարց կարգավորում է, ժողովուրդ ջան։ Բայց ինչու եք վստահ, որ Փաշինյանը պարտվելու է, նա ասում է 65% շեմ նրանք հաղթահարելու։ Եթե ասել է, թող ասի 95, ինչ իմաստ է։ Բայց դուք չես զգում տարբերությունը, ասենք, թե 20 թվականի, 18 թվականի մինչև հիմա, չեք զգում։ Կարծում եք մարդկանց հասկացությունը մեծացել է, պարոն Անգամ քարոզարշավի օրերին ինչ եք կարծում, եթե ՔՊ-ն պարտվի, կհամակերպվի, թե էլի կշարունակվեն ինչ-որ ճնշում։ Ով ինչ ուզում անի, ամենակարևորը ես մի բան գիտեմ, Աստված պետք է կամենա, Աստծու կամոք, որ արժանի է իմ ազգը, իմ ժողովուրդը, դա էլ լինելու է։ Աստծուց առաջ ոչ մեկ չի կարող լինի։ Դա որոշած Աստծու կամոք ինչ պետք է լինի եւ ոնց է լինելու։ Ես նորից եմ ասում, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու եւ իմ ժողովրդի առաջ լուսաբացվելու, լավ փոփոխություն լինելու, որ մարդիկ էլ կարողանան փող աշխատեն, իրենց տունը պահեն, բիզնես հիմնեն, փոքր ու միջին բիզնես, միայն ու միայն ինչքան մենք շուտ կարողանանք Քրիստոսի արձանը բացեմ, իմացեք, որ տարեկան 50-ից 100 միլիարդ փող է գալու, բոլորն էլ հարստանալու են, բոլորն էլ լավ են ապրելու, տուրիզմը զարգանալու է, ամեն մեկ աշխատանք է ունենալու, ներդրում է լինելու եւ մեր երկիրը ծաղկելու է։ Հիմնավորած ես նորից եմ ասում, այսօր արդեն ամբողջ աշխարհը սպասում է գաք, խնդրեմ գնացեք բարձրացեք, այսօր որով բարձրանում են։ Ես ասեմ կինոֆեստիվալին ուղարկել էի, որ ներկայացնեն առաջի էջի վրա, որ ամբողջ աշխարհ այնտեղ էր, որ փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով։ Մենք չափից մեծ ենք բռնացրել, որ կարողանանք մեր ժողովրդին ճանաչում տանք, մեր երկրին զարգացում տանք, որ օվկիանոսից օվկիանոս իմ երկրի մասին խոսեն, իմ ժողովրդի մասին խոսեն։ Այսքան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, Նիկոլ Փաշինյանն ասում է հայ-ռուսական հարաբերություններին, այդ թվում տնտեսական խնդիրներ ստեղծում են ընդդիմադիր ուժերը, սա ինչպես դուք Այսինքն ներողություն։ Ընդդիմադիրները առավոտից երեկո ասում են, որ հարկավոր է այսօր մտածել, որտեղ Ռուսաստանը խոսում է, ասում է, հայրը մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են։ Հիմնական հարցը նայեք, եթե դուք շեղվում եք մեզնից, ուրեմն մենք թույլ չենք տա, որ բարեկամական օգտվեք, եթե ձեզ ավելի լավ բան առաջարկում է Եվրոպան, խնդիր չկա, գնացեք, բայց մենք արդեն նայելով, որ դուք մեր հետ խաղում եք, եթե տենց է, ուրեմն մենք ձեր հետ վերաբերվելու ենք ոնց որ եվրոպական պետություն, եթե գնում եք Եվրոպա, այդքան մի բան։ Մարդը սպասում է, եթե չէ, եթե գազ այսօր 170 է, սարքելու է 600 եվրո, տնտեսությունն էլ է կանգնելու, ժողովուրդն էլ չի օգտագործելու։ Ասենք թե այդքան, եթե ամսական 160 միլիոն դոլար Հայաստան փող էր գալի տրանսֆեր, դա չի գալու։ Եթե տարեկան 3 միլիարդ, որ ասենք թե ապրանքի արտահանումից դա չիրներ, խաղողեր, չգիտեմ, գիլասեր, կոնյակեր, ինչ որ ասենք ձուկեր, ուղարկում են, հիմա դա էլ չի գալու։ Դե կարանք ապրենք, թող ապրենք, կարա դրա տակից դուրս գա, թող դուրս։ Պարոն Ծառուկյան, ձեր որդու գործուղումը ե՞րբ է Երբ ավարտվեն, ժամանակ կգա, շնորհակալություն։ Նա էլ հենց էդ ա ուզում, Ծառուկյան ջան, նա էլ ուզում ա, որ էդ չբերեն, չբերեն, աշխարհ կքանդը, որ ես քո ցավը տանեմ։ Էս մարդին ոչինչ ա, շատ խեր արե, 100 տարի ոտի վրա ապրես, բալեքդ ապրես, մնացի տակ չընկնես։ Շնորհակալ եմ քույրիկ, Հա։ շնորհակալ եմ։